Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի լրագրողներ, շնորհակալություն եմ հայտնում, որ եկել եք այս ասուլիսին եւ այս թեմայի բարձրաբանմանը, լուսաբանմանը։ Այս ասուլիսն այն մասին է, որ Հայաստանի կառավարությունը նախաձեռնել է նախագիծ, որով նախատեսվում է վերացնել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի անկախությունը կառավարությունից եւ ազգային ժողովում կառավարող խմբակցությունից, եւ որ այլևս խնդիրներ բարձրացնելու համար քաղաքական իշխանության մարմինները կարող են կրճատել մեր հաստատության ֆինանսավորումը։ Դուք գիտեք, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքում կա ամրագրված դրույթ 2016 թվականին է ամրագրվել, որի համաձայն յուրաքանչյուր տարի պաշտպանի եւ նրա աշխատակազմի, ինչպես նաեւ կանխարգելման ազգային մեխանիզմի ֆինանսավորման համար պետական բյուջեով նախատեսված հատկացման չափը չի կարող պակաս լինել նախորդ տարվա պետական բյուջեով նախատեսված հատկացման չափից։ Այս դրույթը տեղ է գտել 2016 թվականին շատ մեծ դժվարություններով, համոզելով, քննարկելով եւ այլն, բայց ամեն դեպքում սա մեծ հաջողություն էր 2016 թվականին, երբ սահմանադրական օրենքում ամրագրվեց, եւ սա դարձել էր Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գործունեության լավագույն միջազգային փորձի օրինակներից եւ երբ մեր երկրի ժողովրդավարական համակարգի հաղթաթղթերից մեկը։ Խոսքը վերաբերում է Հայաստանի պետական բյուջեի մարդու իրավունքների պաշտպանի պետական բյուջեի կրճատման հնարավորություններին։ Ես ընդհանրապես ի սկզբանե ասեմ, որ այս հարցը նիստում ներառվել է կառավարության մարտի 11-ի նիստում ներառվել է որպես չզեկուցվող հարց, իսկ մեր աշխատակազմը ես ինքս դրա մասին իմացել եմ կառավարության նիստը երբ դեռ ընթանում էր ու լրատվամիջոցները սկսեցին այդ մասին գրել։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի տարեկան բյուջեն կազմում է այս պահին 532 միլիոն 480 դրամ է, որից աշխատանքի վարձատրության համար ամբողջ մասը հանած տարեկան աճը կազմել է 2 միլիոն 350 հազար դրամ, այսինքն եթե պայմանական բաժանենք ամիսների մոտ 200,000 դրամ էլ չի կազմում։ Եվ ես կսկսեմ, որպեսզի հիմնավոր լինի իմ խոսքը, ես կսկսեմ նախապատմությունից։ Այս նախագիծը առաջարկվել է դեռ 2020 թվականի սեպտեմբերին եւ կառավարությունում քննարկումը եղել է պատերազմից մի քանի օր առաջ։ Այն ժամանակ կառավարության նախարարական ֆինանսատնտեսագիտական նախարարական կոմիտեի նիստին ինքս մասնակցել եմ, ներկայացրել եմ սկզբունքային առարկությունները եւ այդ ժամանակ ըստ էության երկու հիմնարար պատճառ էր ինձ բերվում։ Առաջինը, որ այս նման դրույթները խանգարում են միջազգային ներդրումներին, սա եւ երկրորդը ֆինանսական բարդությունների առաջացման դեպքում երկրում մեկ բյուջեի մեկ հատվածից մյուս հատվածը կամ տնտեսության ոլորտները վերաուղղելու համար ճկունություն չի լինում։ Սրանք ֆինանսների նախարարի բարձաբանումներն էին։ Իհարկե կան այլ բարձաբանումներ, դրան նորից հիմա կանդրադառնամ։ Ամեն դեպքում այդ նիստից հետո, այսպես քննարկումից իմ սկզբունքային առարկությունները ներկայացնելուց քննարկումից հետո որոշում կայացվեց հետաձգել քննարկումը, որովհետև այդ ժամանակ նորից էլի մեծ հետ պատշաճ քննարկում չէր տարվել։ Պատերազմի ընթացքում ես իհարկե ենթադրում էի, որ պատերազմի ընթացքում մեր աշխատանքի մեծածավալությունը տեսնելով, մեր աշխատանքի բարդությունները տեսնելով կառավարությունը միգուցե հրաժարվի այս մոտեցումից, բայց այդպես չեղավ եւ հունվարին նորից նախաձեռնվեց հունվարի վերջ այս նախագիծը նորից մեջ բերվեց քննարկման օրակարգ եւ նորից կոմիտեում եղավ քննարկում։ Դա արդեն հունվարի 26-ին էր։ Այդ ժամանակ ես ինքս նորից անձամբ մասնակցել եմ իհարկե, ներկայացրել եմ նորից էլի առարկություններ։ Այդ ժամանակ եւս մեկ լրացուցիչ հիմնավորում բերվեց, որ օրինակ եթե ձեր աշխատակազմին գումար տան հատկացնի պետությունը աշխատակազմի շենքի վերանորոգման համար, հաջորդ տարի չեն կարող վերցնել այդ գումարը ձեզանից։ Նախ ասեմ ձեզ, որ այսքանի տարի է արդեն մենք պայքարում ենք եւ մեր շենքային պայմանները չեն բավարարում ակնհայտ հնարավորություն չի լինում ստանալ այդպիսի գումարներ կամ անընդհատ բարդություններ են առաջանում։ Բայց ես այս ողջ ընթացքում նաև ասում էի շատ լավ, եկեք քննարկենք, ես հասկանում եմ պետությունը դժվարություններ ունի, ֆինանսական, դա օբյեկտիվ է, դա հասկանալի է եւ այնպես չի, որ այստեղ կամակորության մասին է խոսքը գնում։ Եկեք քննարկենք, բայց մեխանիզմներ մտածենք, ինչպես կարող ենք օրինակ այս դրույթը փոխել։
Եվ տարբերակ էի առաջարկում, օրինակ, ինչը ընդունված է նաև միջազգային, որպեսզի նաև չհակասենք միջազգային պրակտիկային, օրինակ, եթե երկրում հայտարարված են կրճատումներ, որոնք վերաբերում են բոլոր պետական մարմիններին, ապա այդ դեպքում կարող ենք մարդու իրավունքների պաշտպանի հետ քննարկելով, որպեսզի պատկերացնենք, թե որոնք են մարդու իրավունքների գերակայությունները, օրինակ այդ տարի մեզ համար, եւ այո, մենք պատրաստ ենք գնալ ընդառաջ, իհարկե, եւ մեր երկրի համար է, մեր պետական բյուջեի համար է, մեր տնտեսության համար է, ինչքան պետք է զիջումները կանենք, բայց նորից եմ կրկնում, եթե դա ունի օբյեկտիվ հիմք, այսինքն վերաբերում է բոլոր պետական մարմիններին եւ խտրական մոտեցում չէ մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ։ Եվ ասեմ ավելին, անցյալ տարի եւ միշտ է այդպես եղել, կառավարության առաջարկով մենք գումարներ միշտ վերադարձել ենք։ Օրինակ անցյալ տարի 24 միլիոնից ավել գումարով նվազեցվել է մեր պետական բյուջեն եւ մեզ առաջարկել են մեր գործընկերները, մենք համաձայնել ենք իհարկե եւ վերադարձել ենք պետական բյուջե։ Բայց իհարկե կառավարությունը չհամաձայնեց այս իմ առաջարկին եւ ամբողջությամբ գնացին այն ճանապարհով, որ ամբողջությամբ դուրս հանել սահմանափակումը։ Նախ այս դրույթով վերացվում է ոչ միայն Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գործունեության երաշխիքը որպես օմբուդսման, այլ նաև դուք գիտեք, որ մենք ունենք 3 միջազգային կարգավիճակ. խոշտանգումների կանխարգելման ազգային մեխանիզմ, երեխաների իրավունքների կոնվենցիայով նախատեսված միջազգային մեխանիզմ եւ նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության ՄԱԿ-ի կոնվենցիայով նախատեսված մեխանիզմ, այսինքն մենք նաեւ ունենք 3 կոնվենցիոն միջազգային մանդատ եւ սա վերաբերվելու է նաեւ գործունեությանը այդ ոլորտներում։ Ես համարում եմ այս նախագիծը խտրական նախագիծ, որը միայն մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունն է վերաբերում եւ ուղղված է սահմանափակելուն։ Եվ սա իմ մոտեցումը հիմնված է նաև այն ուսումնասիրությունների վրա, որ մենք արել ենք մյուս մարմինների հետ կապված։ Ես չեմ ուզում կոնկրետ անուններ հրապարակել, բայց ենթադրենք, եթե այլ պետական մարմիններ ուսումնասիրում ենք, իմ խոսքը հիմա չի վերաբերվելու օրինակ առողջապահության նախարարությանը, օրինակ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, արտակարգ իրավիճակների նախարարությանը, բայց օրինակ նախարարություններ ունենք, որ ֆինանսավորվում են, ասենք 9 միլիարդ դրամ, 32 միլիարդ դրամ, 211 միլիարդ դրամ, 200 միլիարդ դրամ, կառավարությունից անկախ մարմիններ 1 միլիարդ դրամից ավել, գրեթե 1 միլիարդ, 100 միլիոնով աճ ունեցող մարմիններ կան այս տարի, իսկ մենը, ինչպես ասացի, ընդամենը 2 միլիոն 300 հազար է վարձատրությունը հանած, ընդամենը այդ մասով, իսկ ամբողջությամբ, ամբողջ, եթե աճը հաշվենք, աշխատավարձի հավելումն էլ հետը 10 քանի միլիոն է կազմում, 17 միլիոն, որքան ես հիշում եմ։ Իսկ հիմա մեր բողոքների ծանրաբեռնվածությունը ես ուզում եմ ցույց տալ ձեզ։ Եթե օրինակ 2015 թվականին մենք ունեինք այստեղ դուք կտեսնեք, օրինակ 5214 բողոք, 2016-ին ունեցել ենք 5113 բողոք, 2020-ին արդեն եղել է գրեթե 15000 բողոք։ Միայն այս տարվա առաջի 2 ամսվա ընթացքում մենք ունեցել ենք 3000 բողոք։ Մենք ունեցել ենք ամիսներ 2020 թվականին, որ մոտ 3000 բողոք է հասցեագրվել 1 ամսվա ընթացքում։ Թեժ գծով հեռախոսահամարներից ստացված գումարների զանգերը։ Մենք միայն 2020 թվականին ունեցել ենք 12000 թեժ գծով միայն զանգ։ Սրա մեջ չեն մտնում մեր այցերը, երբ մենք այցերի ընթացքում վեր ենք անում խնդիրներ, այցերի ընթացքում օրինակ ազատությունից զրկված անձինք են ներկայացնում խնդիրներ, ձերբակալվածները, հոգեբուժաներում մարդիկ եւ այլն։ Եվ դրական լուծված գործերի ցուցանիշը նույնպես ուզում եմ ներկայացնել։ Օրինակ 2015 ու 16 թվականների համեմատությամբ անգամներ աճել է եւ եթե նախկինում եղել է, ասենք օրինակ 400 մոտավորապես դրական գործ, հիմա 2300-ի է հասնում, 2200, իսկ այս տարի մենք ակնկալում ենք, որ ավելի շատ կունենանք, որովհետեւ միայն 2021 թվականի այս առաջի 2 ամիսների ընթացքում մենք արդեն ունենք 200 լուծված գործ, խոսքը վերաբերում է բացառապես այն գործերին, որոնք վերաբերում են մեր իրավասությանը։ Դրանից բացի ուզում եմ հատուկ նշել, որ մեր աշխատանքի ծանրաբեռնվածությունը շեշտակիորեն աճեց եւ բոլորովին նոր ոլորտներ ընդգրկեց պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո։ Դրանք, գիտեք, ռազմագերիների անհետ կորածների ուղղությամբ, այսպես եւ որոնման եւ ռազմագերիների վերադարձի ուղղությամբ տարվող աշխատանքներն են։ Սահմանների հետ կապված խնդիրները, մեր անընդհատ այցերը մարզային սահմանամերձ հատկապես բնակավայրեր եւ այլն։ Եվ
մի բան եմ ուզում նշել, հարգելի գործընկերներ, տեսեք, ես հրապարակեցի այսքան ֆինանսավորումներ մեր մյուս պետական մարմիններին։ Հիմա դուք պատկերացրեք սկզբունքը ինչպես է։ Այդ բոլոր մարմինները, ասենք, չգիտեմ, քանի հարյուրներով աշխատողներ են, ֆինանսավորումներ եւ այլն, բայց այդ բոլորի բողոքները գալիս են ի վերջո մեզ մոտ։ Դուք պատկերացնում եք մեր աշխատանքի հսկայական ծանրաբեռնվածությունը։ Ասենք ինչքան մենք նախարարություն ունենք, մենք մարմին պետական ունենք, բոլորից բողոքները ի վերջո գալիս են այստեղ։ Սա շատ ավելի մեծացնում է մեր ծանրաբեռնվածությունը։ Դրանից բացի ես հարցը համարում եմ անհրաժեշտ եմ համարում դիտարկել կոնկրետ կոնտեքստում։ Դուք գիտեք, որ սրանից մի որոշ ժամանակ առաջ նաև մեզանից վերցվեցին մեր մեքենաների մի մասը։ Ես ուզում եմ ասել, սկզբում կառավարությունը մեզ առաջարկել էր վերցնել 8 մեքենա, որոնցից մեծ մասը դրա մեջ մտնող Եվրամիության միջոցների հաշվին հատկացված մեքենաներն էին։ Հետո չսպասելով մեր կարծիքին, ճիշտ ծանրաբեռնվածությամբ չհասցրեցինք, առաջարկվեց պաշտոնական կառավարության որոշմամբ բացառապես մարդու իրավունքների պաշտպանին վերաբերող կառավարության որոշմամբ վերցնել 7-ը։ Դրանից հետո իհարկե սկզբունքային առարկություններ ներկայացեցինք, որ դա լուրջ խոչընդոտ է լինելու մեր աշխատանքի, որտեղ դա մոտ մեր մեքենաների 80-90% էր կազմելու։ Լուրջ խոչընդոտ էր, ընդհանուր առմամբ 11։ Լուրջ խոչընդոտ էր հանդիսանալու մեր աշխատակազմի համար, տարբեր քննարկումների, այսպես որ դրանց մեջ շատ մանրամասն չմտնեմ, ի վերջո որոշվեց 3-ը վերցնել եւ խոսքը վերաբերում է կոնկրետ այն որոշմանը, որը բացառապես վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանին։ Հիմա խնդիրը ինչ է, ասենք բոլոր տեղերում շատ լավ իրականացվում են մեքենաների կրճատումներ եւ դա լավ է, պետք չի շատ մեքենաներ։ Բայց մեզ անընդհատ հարց են առաջանում, ասում են ինչ կա, օրինակ մյուս մարմինները գնում են հանդիպումների, ասենք թե կառավարությունից ազգային ժողով, նախարարություն, օրինակ տաքսիով կամ որևէ այլ մեքենայով։ Ես միշտ ասում եմ, հարգելի գործընկերներ, այս կառույցը այդպիսին չի։ Մենք չենք գնում նախարարություններ, հանդիպումների ու հետ գալիս։ Մենք գնում ենք քրեակատարողական հիմնարկներ, ոստիկանության բաժիններ, հոգեբուժական հաստատություններ, տուն-ինտերնատներ, երեխաների հաստատություններ, սահմանամերձ բնակավայրեր եւ այլն, եւ ասում ենք մենք այնպիսին է մեր կառույցը, որ այդ այցերը գաղտնի է գլխավորապես։ Օրինակ, եթե մենք գնում ենք ոստիկանության բաժին, մենք ինչպես զանգենք մեքենա պատվիրենք, որ ամբողջ աշխարհը իմանա, որ մենք գնում ենք ոստիկանության բաժին ստուգումների։ Կամ մյուս հարցը, մենք ինչպես ենք պատկերացնում, օրինակ առակարձանգանքման այցերը ինչպես են լինելու։ Ասենք, ասում են օրինակ օրական դու քանի անգամ ես մեքենա պետք գալի, բայց ես ո՞նց այդ հարցին պատասխանեմ։ Օրինակ կարող է օր լինի, մենք ընդհանրապես ահազանգ չունենանք կամ ունենանք քիչ, այցի կարիք չլինի։ Բայց կարող է օր լինի, մենք ամեն օր առավոտից երեկո այցերի մեջ լինենք, չհասցնենք անգամ։ Մենք այդ նույն սկզբունքով աշխատել ենք օրինակ 2016 թվականին, երբ ոստիկանության ՊՊՑ գնդի զինված հարձակման հետ կապված, հիշում եք որքան ցույցեր էին ու մենք գիշեր-ցերեկ այցերի մեջ էինք։ 2018 թվականի ապրիլ-մայիս իրադարձությունների ժամանակ նույն սկզբունքով գիշեր-ցերեկ այցեր էինք իրականացնում, ընդհանրապես մեքենաները չէին բավարարում։ Մյուսը նույն սկզբունքով աշխատել ենք 2020 թվականին։ Այսինքն սա այնպիսի հարց է, որ հնարավոր չի երբեք կանխատեսելիություն անել։ Եվ մեկ բան էլ, որը կարևոր նշանակություն ունի, մեր վարորդները անգամ ունեն պարտավորություն պահպանելու այն ինֆորմացիան, որ մենք այնտեղ հայտնաբերել ենք, չէ՞ որ ասենք օրինակ մի որևէ տեղ գնալուց ճանապարհին հարցեր են լինում մեր աշխատակիցները օբյեկտիվորեն քննարկում են մեքենայի մեջ կամ վարորդը գիտի ուր ենք մենք գնում։ Դե մենք երաշխիքներ ունենք, բայց չի որ այստեղ բոլորովին այս սկզբունքներ են աշխատում։ Մյուսը, ակնհայտ է, որ մենք երբ չենք գնում հաստատություններ, խնդիրները շատանում են։ Օրինակ դրա վառ օրինակը այս կոവിഡ്ով պայմանավորված այդ տարին էր, որ մենք չենք կարողացել որոշ վայրեր գնալ, այնտեղ խնդիրները փակ հաստատություններում շատացել են։ Դուք կարող եք հարցնել ցանկացած անձի հետ, ով շփվում է այդ ոլորտների հետ։ Դրա համար մենք հիմա լրացուցիչ չունենալով այդ ռեսուրսները սահմանափակ, բայց մեծացրել ենք։ Եվ մի բան էլ ասեմ, մենք ուսումնասիրել ենք հատուկ այս նախկինում ինչ վերաբերմունք է եղել մինչև այս երաշխիքը, մինչև 16 թվականը։ Նախկինում եղել են կրճատումներ, օրինակ եղել է 2008 թվականին եղել է 7 միլիոն դրամ կրճատում տարեկան բյուջեից, 2010 թվականին եղել է գրեթե 11 միլիոն դրամ կրճատում եւ այլն։ Այսինքն այս երաշխիքը մեզ կարևորագույն նշանակություն ունի եւ ամենակարևորներից։ Ինչ են ասում մեզ մեր գործընկերները։ Ասում են ազգային ժողով, մեկը միևնույն է ձեր բյուջեն ընդունում է ազգային ժողովը եւ կառավարությունը նույնիսկ եթե ներկայացնի
այդ ցածր չափը նախ հասկանալի է չի ինչի է կառավարությունը ցածր չափ ներկայացնում, եթե իրավաչափ նպատակներ ունի, բայց ասում եմ եթե անգամ ներկայացնի, դուք կգաք ազգային ժողովը չի հաստատի մեր ասածը, ձերը կհաստատի։ Նախ ես ուզում եմ ասել, որ այս պահին սա ազգային ժողովը հիմա կհիմնավորեմ ես, որ անարդյունավետ երաշխիք է այդ առումով կամ ընդհանրապես չգործող երաշխիք է, որովհետև տեսեք, կառավարող խմբակցության կազմում հիմա կա 83 падգամավոր։ Այս օրենքը փոխելու համար անհրաժեշտ է 80 падգամավոր։ Հետևաբար քաղաքական որոշում կայացնելու դեպքում անդիմությունը ուզում է ամբողջությամբ երկու խմբակցությունը դեմ քվեարկի, այս օրենքը միևնույն է փոխվելու է։ Բյուջեի պակասեցումը Հետևաբար սա ավելի վտանգավոր է, քան կառավարությունը, օրինակ եթե խմբակցությունը փոքր լիներ, օրինակ եմ ասում ժողովրդավարական ինստիտուցիոնալ տեսանկյունից, բայց ընդդիմությունը կարողանար ազդեցություն ունենալ։ Եվ օրինակ կառավարությունը կներկայացներ, մենք հակակշիռներ կունենայինք։ Այստեղ ասա ավելի վտանգավոր է, որտեղ քաղաքական իշխանության մարմիններից քաղաքական իշխանության որոշմամբ է կախվածության մեջ է ընկնում։ Այսինքն ստացվում է, որ նաև կառավարող խմբակցությունն է, խմբակցությունից է կախվածության որոշման մեջ ընկնում։ Եվ այստեղ ակնհայտ է, որ ժողովրդավարական այդ ինստիտուտները մարդու իրավունքներին աջակցող չեն աշխատում, չեն գործում, որովհետև եթե այդ որոշումը կայացվեց, միևնույն է ընդունվելու է, եւ մենք ուսումնասիրել ենք նախկինում չի եղել որևէ մի փորձ, մի դեպք, խոսքը վերաբերում է թե սկսած օրինակ իմ ժամանակ 16-ից սկսած, երբ 16-ին էլ է այդպես եղել, 17-ին էլ, 18-ին էլ, 19-ին էլ, 20-ին էլ, երբ կառավարող խմբակցության որևէ ներկայացուցչի աջակցությամբ կամ հարց բարձրացնելով մեր բյուջեն օրինակ ավելացվի։ Անցյալ տարի անգամ 3.8 միլիոն պահպանման ծախսեր մենք ունենք նախատեսված, ասենք ընթացիկ համակարգիչ գնելու եւ այլնի համար, անգամ դա չէր նախատեսվել։ Եվ գիտեք ինչպես նախատեսվեց ազգային ժողովի падգամավորներ Անի Սամսոնյանի եւ Նայրա Զորաբյանի պաշտոնական առաջարկով ֆինանսների նախարարության իրենք գրեցին, մենք էլ հարցը բարձրացրեցինք, դրանից հետո հատկացվեց գումարը։ Հետևաբար այս հարցերը նույնպես կարևոր են այս երաշխիքների համատեքստում։ Մյուսը, դուք գիտեք, որ այս կառույցը ունի ակրեդիտացիա, ենթարկվում ենք մենք միջազգային ակրեդիտացիայի։ Ամբողջ աշխարհում այս կառույցները ՄԱԿ-ի կողմից ընդունված Փարիզյան սկզբունքների հիման վրա ենթարկվում են ակրեդիտացիաների։ Մենք ունենք միջազգային A կարգավիճակը, որը Հայաստանի մարդու իրավունքների հաստատությունն ունի 2006 թվականից։ Ես այն ժամանակ դեռ հիշում եմ աշխատում էի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում եւ պարոն Արմեն Հարությունյանի ժամանակ որքան մեծ ցնծություն էր մեզ համար, երբ մենք այս կարգավիճակին հասել էինք եւ մինչեւ հիմա էլ սա այսպես աչքի լույսի պես պահում ենք այս կարգավիճակը։ Ինչու՞, որովհետեւ դա հնարավորություն է տալիս ընտրվել եւ ընտրել ղեկավար մարմիններում միջազգային կառույցների մեր մարդու իրավունքների հաստատությունների։ Իսկ մենք այսօր տարբեր մարմինների ղեկավար կազմերում ենք։ Դա հնարավորություն է տալիս ելույթներ ունենալ այն վայրերում, որտեղ իրավունք չունեն B կարգավիճակ ունեցող մարմինները։ Օրինակ Ադրբեջանի մարդու իրավունքների հաստատությունը։ Ես հրապարակել էի իմ զեկույցը մարդու իրավունքների խորհրդին ուղղված տեսաուղերձը, օրինակ նրանք իրավունք չունեն դա անել։ Նրանք ինչպես են անում կառավարության միջոցով, որովհետև համարվում է, որ նրանց ինֆորմացիան հավաստի չէ։ Ավելի լավ է իրենք աշխատեն կառավարության այդ միջազգային կառույցները։ Իսկ մեր դեպքում առանձին մենք ունենք հնարավորություն ներկայացնելու։ Դրանից բացի սա հանգեցնելու է մեր դեմ իհարկե գործընթացի ակրեդիտացիայի վերանայման process-ի։ Ես ասեմ ձեզ ավելին, Ադրբեջանի մարդու իրավունքների հաստատությունը մեր դեմ բողոքներ է ներկայացնում շարունակաբար միջազգային կառույցներին եւ եթե A կարգավիճակը չլիներ, հնարավոր է միջազգային կառույցները հաստատեին համաձայնեին իրենց հետ։ Օրինակ, իրենք այս վերջերս զեկույց են ներկայացրել միջազգային կառույցներին, մեկին, որի համաձայն ասում են, թե երբ Ադրբեջանի գերիները եղել են Հայաստանում, ես իբր թե անձամբ այցելել եմ քրեակատարողական հիմնարկ, իրենց հետ կոպիտ եմ խոսել եւ երբ իրենցից մեկը իրենք ուզել են ինձ հետ առանձին հանդիպել, ես մերժել եմ։ Առանձնազրույցը մերժել եմ։ Սա բացարձակ իհարկե չի համապատասխանում իրականությանը, սուտ է, բայց եթե օրինակ մեր կարգավիճակը չլիներ, մեր միջազգային կառույցները միգուցե հավատային ինչու, որտեղ մտածեին դե մեկը կառավարությունից կախված կառույց է, շատ հնարավոր է, որ այդպես էլ անի։ Մյուսը Ադրբեջանում դուք գիտեք, որ այս կառույցը ես նշեցի, որ B կարգավիճակ ունեն, դա մի քանի տարի առաջ իրենք իջեցրին ՄԱԿ-ը հատուկ անկախ հանձնաժողովի եզրակացությամբ իջեցրին։ Դրանից հետո 2020 թվականին իրենք փոխել են օրենքը, ամրագրել են նույնությամբ մեր այս երաշխիքը, որ հիմա կառավարությունը հանում է, որ հիմա դիմել են արդեն, որ ստանան կարգավիճակ։
Դա իրենց հիմնարար դրույթներից է։ Օրենքը հրապարակված է փոփոխությունով, բանով, ամեն ինչով եւ հիմնավորումներով։ Ունեն նույնությամբ այս դրույթը ինչ որ հիմա է։ Եվ ինչու համար, որ ստանան լայն աջակցություն եւ ասեմ ձեզ ավելին, այս մարդու իրավունքների պաշտպանի կամ օմբուդսմանի հաստատությունը որքան ուժեղ է, այնքան բարձր է երկրում ժողովրդավարության աստիճանը։ Այս կառույցը որքան ուժեղ է երկրում պաշտպանված, նշանակում է ավելի պետությունը հստակ կատարում է իր պարտավորությունները, որտեղ այստեղ խոսքը գնում է ինստիտուտը պաշտպանելու մասին։ Մարդու իրավունքների պաշտպանության պաշտպանի հաստատությունը սատարելու պարտավորությունը պետության պոզիտիվ պարտավորությունն է։ Եվ սա միջազգային նաև կառույցների լինելու է ես ուզեմ թե չուզեմ ուշադրության ուղիղ ներքո դուք տեսաք արդեն 3 Freedom House կազմակերպությունը խիստ քննադատության է ենթարկել եւ նշել է որ դիտել է այս հարցը այդ համատեքստում ինչ որ ես ներկայացրի եւ որ սա կխաթարի մարդու իրավունքների պաշտպանի անկախությունը եւ կվտանգի Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության process-ը ավելին նշել է որ Հայաստանում արկա ճգնաժամի պայմաններում ավելի կխորացնի ճգնաժամը այս փոփոխությունը նաեւ եւ շնորհակալ եմ մեր գործընկերներին այս կարևոր արձանագրումն անելու համար այս փաթեթների նաեւ առանձնահատկությունն այն է դու գիտեք այստեղ որ մենակ մեր նախագիծը չէ էլի մի քանի փաթեթ կան որ ամբողջությամբ մոտեցումը ֆորմալ է միայն ֆինանսական տեսանկյունից է օրինակ այդտեղ կա կրթության մասին օրենքում փոփոխության նախագիծ գիտական եւ գիտագործնական գործունեության մասին օրենքի հետ կապված հիմա ես ավելի հստակ ասեմ օրենքի անունը գիտական եւ գիտատեխնիկական գործունեության մասին օրենքում փոփոխություն կրթության մասին օրենքում փոփոխություն տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն Հիմնավորումը նայում ես մարդու իրավունքների տեսանկյունից ոչ մի հիմնավորում չկա ոչ մի հիմնավորում ինչ ազդեցություն կունենա դա օրինակ երկրում մարդու իրավունքների պաշտպանության վիճակի վրա մեխանիկական մոտեցում է եւ դա վտանգավոր է նաեւ այն մյուս փաթեթների մասով ես կարծում եմ մարդու իրավունքների խնդիր կա վտանգավոր է կրթության իրավունքի տեսանկյունից այն կարող է հանգեցնել նաև ուսուցիչների աշխատավարձերի կրճատման, որովհետև հանում է ամբողջությամբ շեմը, որովհետև այս նույն շեմերը կան նաև գիտության ֆինանսավորման ոլորտում, կրթության ֆինանսավորման ոլորտում։ Սա պաշտոնապես արձանագրված է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ճիշտ ներկայացված դիտարկումներում, գիտության պետական կոմիտեի դիտարկումներում։ Տեղական ինքնակառավարման մասով սա կարող է հանգեցնել ֆինանսավորումների ոչ միայն կրճատման, որը նաև կարող է իր հետևից բերել միանգամից մանկապարտեզների վրա ազդեցություն, այսինքն մարդու իրավունքների պաշտպանը որպես երեխաների իրավունքների կանխարգելման պաշտպանության ազգային մեխանիզմ, ես շատ կարևոր եմ համարում նույնպես սրան ուշադրություն դարձնել։ Այնպես որ այս մարդու իրավունքների պաշտպանի մասով, եթե դառնամ նորից, սա ակնհայտ հակասահմանադրական նախագիծ է։ Այս նախագիծը ընդունվելու դեպքում ես անմիջապես դիմելու եմ սահմանադրական դատարան, որպեսզի վիճարկվի սահմանադրականությունը, ավելին միանգամից միջնորդելու եմ կասեցնել այս դրույթի գործողությունը, որովհետև դա կարծում եմ այնպիսին է, որ հանգեցնելու է նաև խնդիրներ առաջացնելու երկրի իրավական անվտանգության եւ ժողովրդավարության համար։ Շնորհակալություն։ Նարին Էրիցյան պարաթիվին, պարոն Թաթոյան, դուք նշեցիք սահմանադրական դատարանի հետ կապված, որքանով եք դուք դա հավանական համարում սահմանադրական դատարանում ձեր հայցի օբյեկտիվությունը հաշվի առնելով նաև սահմանադրական դատարանի փոփոխությունը եւ նաև անդիմադիր պատգամավորները նշում են, որ սա նաև ձեր նկատմամբ պատժիչ է, ասած գործունեություն է, մասնավորապես Լուսավոր Հայաստանի Ստանոս Սիմոնյանը նշել է, որ սա պատժիչ գործողություն է ձեր լավ աշխատանքի համար եւ նպատակն է զրկել ֆինանսական ինքնուրույնությունից, հույս ունենալով այդպիսով կախվածության միջոցով վերահսկել ձեր աշխատանքը։ Եվ եթե կարելի է մի փոքր երրորդ հարցը, դուք Ադրբեջանի պահը նշեցիք այսպիսով նաև կառավարությունը, ինչպես այլ ոլորտներում ենք նաև նկատում, փորձում է որոշակիորեն նաև այսպես ասած կարգավիճակը այսպես կասկածի կամ հարվածի տակ դնել, այսպես ասեմ։ Սկսեմ վերջից, չէ, այդպես չեմ դիտարկում, ես իրաշահել եւ այլն, ես իրավունք չունեմ այդպես չեմ էլ մտածում բնականաբար այդպես չի կարող լինել։ Պարզապես սա մեր կառույցի էությունը ճիշտ չգիտակցելու արդյունք է, որովհետեւ օրինակ այդ կոմիտեի նիստում
այս չարսեմ կոնկրետով, բայց ինձ հստակ սա ոնց որ եզրահանգումը այն էր, որ դե տեխնիկական լուծում է սա։ Ասենք, ես այսքան հիմնավորում ի՞նչն է տեխնիկական լուծումը սրա։ Այսինքն այս կառույցի էությունը չգիտակցելու պարզապես ճիշտ չընկալելու, ճիշտ էությունը չընկալելու արդյունք է, որովհետև սա այսպես ինչ-որ մեծ վարչություն չի, ասենք, չգիտեմ, գործադիր իշխանության համակարգում ամենայն հարգանքով բոլոր այն մեր գործընկերներին, ովքեր այդտեղ աշխատում են։ Ես սա պարզապես ներկայացնում եի հետևանքը։ Հիմա ինչ վերաբերում է սահմանադրական դատարանին, ես սահմանադրական դատարանը մեր իրավական համակարգում, դատական իշխանության համակարգում կարևորագույն օղակներից է, այն ժողովրդավարությունը պաշտպանելու համար կոչված է եւ մեր սահմանադրական դատարանը ապացուցել է արդեն մի քանի անգամ, օրինակ ռազմական դրության ժամանակ ես դիմել էի սահմանադրական դատարանը խոսքի ազատության մասով կասեցրեց մի անգամի սեփական նախաձեռնությամբ այդ դրույթների գործողությունը, այնպես որ ես դիմելու եմ բարձր դատարանին եւ անմիջապես մինչ այդ ես կարծում եմ կունենանք միջազգային եզրակացություններ, որովհետեւ սա միջազգային ամեն դեպքում ուշադրության ներքո է։ Ես շնորհակալ եմ քաղաքացիական հասարակության իմ գործընկերներին, ովքեր շատ արագ արձագանքեցին այս խնդրահարույց, այսինքն մարդիկ, ովքեր իրական գիտակցում են այս կառույցի էությունը, նշանակությունը։ Անդիմադիր падգամավորներին ես տեսել եմ, այո, նաև այդ թվում պարոն Սիմոնյանի շնորհակալություն եմ հայտնում, որ կարևոր այդ արագ արձագանքի համար։ Ես տեսեք, սա նորից եմ ասում, սա համարում եմ այս նախագիծը խտրական, որը ուղղված է մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը, որի հանգեցնելու է մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը սահմանափակելուն, անկախությունը վերացնելու, որովհետև սա ընդունելուց հետո ուզած-չուզած մենք ինստիտուցիոնալ եկեք նայենք ինստիտուտը, հաստատությունը, ոչ թե մարդը։ Ուզած-չուզած մարդու իրավունքների պաշտպանը, եթե այնպես աշխատեց, որը դուր չեկավ քաղաքական իշխանության մարմիններին, հաջորդ տարի կարող է ներկայացնել ֆինանսավորումը կրճատելու նախագիծ։ Ընդ որում չկա սահմանափակում, ասենք 15%-ն են կրճատում, թե 30%-ն են կրճատում։ Եվ այս էլ այն պայմաններում, որ Հայաստանի սահմանադրությունն ամրագրում է, որ պետությունը պարտավոր է ապահովել մարդու իրավունքների պաշտպանի գործունեության պատշաճ ֆինանսավորումը։ Այն էլ իհարկե հիմա էլ, եթե այսպես շատ վերցնենք, պատշաճել չի ֆինանսավորումը, որովհետև այնքան խնդիր է առաջացել, բայց ես ձայն չեմ հանում։ Ինչու՞, որովհետև հասկանում եմ մեր երկրի տնտեսական վիճակը, դժվարություններ կան եւ այլն։ Բայց կարևոր է, բայց ամեն ինչը սահմաններ ունի, այսինքն այս նույնն էլ այս կառույցի աշխատանքը եւ ես նաեւ զգուշացրել եմ կառավարություն գործընկերներին, ես ասել եմ, բաց ասել եմ, որպեսզի իրենք իմանան, ես ասել եմ, որ ձեզ տեղեկացնում եմ, այսա ընդունվելու դեպքում ես ամեն ինչ անելու եմ այս ինստիտուտը պաշտպանելու համար, բոլոր իրավական, հանրային, բոլոր այդ միջազգային գործընկերների աջակցությունը դիմելով, որովհետև նորից եմ ասում, որքան երկրում պաշտպանված է մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը, այնքան ավելի բարձր է երկրի ժողովրդավարության կայացման աստիճանը, ավելին, նորից եմ ասում, ազգային ժողովը որպես երաշխիք այս մեր դեպքում չի ծառայելու, որովհետև քաղաքական իշխանության մարմինները քաղաքական որոշման կայացման արդյունքում սա կքվեարկվի նաև ամբողջությամբ ազգային ժողովում եւ ես ունեմ դրա համար հիմնավոր կասկածներ եւ հիմքեր ենթադրելու ինչու որովհետեւ նախկինում երբևէ ոչ 2000 իմ աշխատանքի ժամանակ 16-ին, 17-ին, 18-ին, 19-ին, 20-ին չի եղել որևէ դեպք, որ կառավարող խմբակցության, օրինակ, ասենք թե քննադատելով կառավարությանը կամ չհամաձայնվելով բարձրանա մեր պետական բյուջեի նախագիծը։ Բյուջեն։ Շնորհակալ եմ։ Արդյոք ձեր նշած կարգավիճակի, ձեր առաջնորդած խնդիրները մասնավորապես կարգավիճակի հետ կապված, այդ դեպքը արդյոք չի մտահոգում հնարավոր փոփոխությունը կառավարությանը եւ երկրորդը չզեկուցող հարցերի փաթեթով, երբ որ կառավարությունը ընդունեց նաեւ այս նախագիծը, որի մեջ ինչպես նշեցիք կրթությունը, հիմնական ոլորտներ կան եւ այլն, ամփոփած մի բան է պարզ դառնում նախագծի, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, տարածքային կառավարման նախարարությունը, կրթության գիտության նախարարությունը չեն ընդունել այդ փոփոխությունները։ Բայց այն ամենայնիվ կառավարությունում միաձայն դուք ընդունեցիք այդ որոշումը, ինչու դա տեղի ունեցավ եւ գոնե դուք ինչու ներկա չեք այդ նիստին եւ այդ խնդիրը չքննարկվեց, չընդունված Նախ ասեմ, որ
Չեմ կարող ասել, թե ինչու չզեկուցվող ինչու է ներառվել, ենթադրում եմ երևի խնդրահարույց նախագիծ է դրա համար չի ներառվել զեկուցողների շարքում։ Մենք տեղյակ չենք եղել, որ այն չընդունվելու է, այսինքն մեկ օր առաջ երեկոյան օրվա ավարտին ներառվել է օրակարգ եւ հաջորդ օրը ընդունվել է։ Եվ այո, ես համարում եմ, որ սա նաեւ վտանգներ է ստեղծելու կրթական համակարգի համար։ Հասկանում եք, կրթական համակարգը շատ սպეციფիկ է։ Աշխատողների, պետական բյուջեից վարձատրվող աշխատողների մեծ քանակով, ուսուցիչներ եւ այլն, եւ սա ֆինանսավորման այդ շեմերը հանելու պայմաններում սա կարող է նաեւ առաջացնել իր էֆեկտով զարգացման նաեւ ուսուցիչների աշխատավարձերի վրա ազդել, որը կրթության իրավունքի վրա է ազդելու ակնհայտորեն եւ աշխատանքային իրավունքների վրա։ Նույնը վերաբերում է օրինակ տեղական ինքնակառավարմանը, տարածքային կառավարման նախարարության մասով եմ ասում, որտեղ այնտեղ էլ եթե համայնքների բյուջեներն ենք մենք կճատում, դրա օրինակ այդ շեմերը հանում ենք ավելի շուտ, դա կարող է հանգեցնել ամենաթույլ օղակները, այսպես ասած, օրինակ մանկապարտեզների ֆինանսավորման հետ կապված խնդիրների։ Ինչ վերաբերում է իմ մասնակցությանը, պատերազմից հետո չեմ կարող ասել կոնկրետ օրը երբեր, բայց արդեն բավականին ժամանակ է մեզ տեղեկացրել էին ուղղակի կառավարությունից, որ այլևս մարդու իրավունքների պաշտպանին չեն հրավիրում կառավարության նիստերի։ Եվ ես դրա համար այլևս չեմ գրում կառավարության նիստերի։ Չեմ կարող ասել։ Ինչ կարգ։ Դե ակարգը նորից եմ ասում, ես կարծում եմ, ես շատ եմ ասել, անընդհատ ասել եմ, որ սա կազդի վերաակրեդիտացիային, խնդիրներ կստեղծի, անընդհատ ասել եմ, բայց դա ոչ թե չի մտա, էլի եմ ասում, սա այս կառույցի էության մեջ չխորանալու, դրա այսպես ուղղակի պարզապես բառեր ընտրում եմ, որ չվիրավորական բառ չասեմ հանկարծ, չգիտակցելու, չիմանալու արդյունք է, որ սա հանգեցնելու է միջազգային ակրեդիտացիայի, որ սա բոլորովին այլ սկզբունքներով աշխատող հաստատություն է։ Ոչ, չեմ փորձել հրավեր չի արվում, դա կառավարության իրավունքն է, ես չեմ մասնակցում։ Նախորդ կառավարությունների ժամանակ նման նախադեպներ։ Իմ օրոք չի եղել։ Միշտ ես եմ ծանրաբեռնվածությունից ելնելով գնացել եմ, չեն գնացել կամ փոխարինով է եղել եւ այլն։ Չեմ կարող ասել, ես չեմ մեկնաբանում այդ հարցը։ Ես մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվելու շատ մեծ խնդիրներ կան, մենք դրանով ենք հիմա զբաղված։ Պարոն Թաթյան, Անայք Հովհաննիսյանի Երկիր մեդիա, ասացիք, որ այս նախագծով արդյունքը կարող է լինել մարդու իրավունքների պաշտպանի անկախության նվազումը։ Ուզում եմ հասկանալ, դուք դա դիտարկում եք որպես արդյունք, թե որպես նպատակ, այսինքն գնահատականը սա ձեզ քաղաքական Նախ անկախությունը Ժողովուրդ ջան, սա կարևոր է, սիրելի գործընկերներ, հայրենակիցներ։ Խոսքը չի վերաբերում անկախությունը նվազեցնելու, սրա արդյունքում անկախությունը վերանալու է։ Այսինքն, եթե ես օրինակ այլևս իլավ մարդկային ինձ որպես այսպես մարդկային պատկերացումներով, եթե հաշվի չառնեմ այլ առհասարակ ինստիտուտը վերցնենք, չանձնավորենք էլի մարդու իրավունքների պաշտպանը, ստացվում է, եթե մարդու իրավունքների պաշտպանը այնպես աշխատեց, որ կարող է օրինակ դուր չգա կառավարությանը կամ կառավարող խմբակցությանը, որովհետև ես նշեցի հիմնավորումները, ապա կարող է բյուջեն նվազեցնել եւ դու ոչինչ չես կարող անել պարզապես։ Եվ ելի եմ ասում, անընդհատ ասվում է մարդու իրավունքների պաշտպանը մասնակցում է, բայց դա ֆորմալ է ընդհանրապես, որովհետև ես հիմնավորեցի, թե ինչու այդ երաշխիքը չի աշխատում, որովհետև ժողովրդավարական պետությունում անգամ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի նիստերից մեկի ժամանակ երբ դեռ առաջարկում ենք, ես շատ հիշում եմ, որ մեր պատգամավորներից կարծեմ Տարոն Սիմոնյանն էր առաջարկում էր օրինակ հրաժարվենք եւ այս հարցը քննարկել ենք, որ այս մոդելը ինքը խնդրի հիմա տեսեք մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը այն լավագույն օրինակն է այս խնդիրը առաջացած, որ ազգային ժողովում ժողովրդավարական մեխանիզմներով օրինակ ընդդիմությունը ինչ չի կարողանալու պաշտպանել ենթադրենք աջակցել, որովհետև եթե անգամ բոլորն էլ կողմ քվեարկեն, եթե որոշում կայացված լինի, որ այս օրենքը ընդունվում է, կընդունվի միևնույն է։ Հիմա ինչ վերաբերվում է այդպես նպատակային, ես նորից եմ ասում, ես այն կանխավարկածով եմ շարժվում, որ սա այո, խտրական նախագիծ է, որովհետև վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանին, ընդ որում միջազգային կառույցների, միջազգային պահանջների համաձայն, սա պետք է մանրամասն քննարկվեր, հանրային քննարկում նաև անցներ, լիներ թափանցիկության պայմաններում,
Իսկ դուք գիտեք, որ նաև այդ չզեկուցվող ներառվելը նույնպես խնդիր է, իսկ դա Փարիզյան սկզբունքների կոպիտ խախտում է։ Արդեն հիմքեր կան ստեղծված, ես պետք է ասեմ, որ մեր ակրեդիտացիայի վերանայման հետ կապված նախնական հիմքերը արդեն ստեղծվում են, որովհետև երբ որ վերանայվի եւ հանկարծ իջեցվի, հաշվի են առնվելու նաև այս բոլոր մասերը։ Եվ կարգավիճակի վերանայման դա պարզապես արդյունքը լինելու է։ Հիմա ես սուբյեկտիվ ընկալումների մեջ չեմ ուզում։ Գիտեք, չէ, ամեն դեպքում ես նման բան քննարկումներում չեմ լսել, որ նպատակը հենց դա է, բայց նպատակը ուզած դա հանգեցնելու է նրան եւ փաստ է նաեւ, որ իմ ոչ մի առարկություն հաշվի կամ նկատառում հաշվի չի առնել ավելին ես նորից եմ ասում, ես հասկանում եմ երկրի ֆինանսական դրությունը, ես ասում հարգելի գործընկերներ, եկեք քննարկենք եւ պետք է ասեմ մի պատիվ նաեւ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը բավական իր հետ քննարկումներ ենք, բայց ֆինանսների նախարարություն սկզբունքային առարկում էր։ Ես ասում եկեք քննարկենք սահմանենք մեխանիզմ, թե ոնց կարող ենք բյուջեն, եթե երկրի տնտեսությանը պետք է, խնդիր չկա, եթե դրան մնացել է ամբողջ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հույսին, խնդիր չկա, եկեք բյուջեն քննարկենք եւ պակասեցնենք, ինչ խնդիր կա։ Եվ նորից եմ ասում, բայց դա միջազգային պահանջներ կան, դա պետք է լինի գլոբալ, ողջ երկրում բոլորի ընդհանուր պետք է լինի քաղաքականություն, բոլոր պետական մարմիններին եւ թափանցիկ լինի, որ մարդու իրավունքների պաշտպանի համար պարզ լինի, որ դա միայն իր համար չի։ Քանի որ ինձ համար ոչ մի բան պարզ չի, ինչ սկզբունքով են արվել կրճատումները կամ չեն արվել եւ այլն, ես համարում եմ դրա համար ուղիղ մարդու իրավունքների պաշտպանի վերաբերող։ Այն էլ այն պայմաններում, երբ որ եթե ես այս դրույթը հանգարց դուրս եկավ, այլևս շատ մեծագույն ջանքեր են պետք լինելու նորից սա հետ բերել, որովհետև ինստիտուցիոնալ առումով ցանկացած կառավարություն այլևս շահագրգռված չի լինելու սա հետ բերել։ Եվ դրա համար կամ էլ այլ ինչ-որ սկզբունքներով։ Դրա համար իմ առաջարկները սրանք են ընդհանրապես, որոնք կարծում եմ լիարժեք կառուցողական են եւ այս հարցը եւ ես միշտ ցուցաբերել եմ մեծ այսպես այդ էթիկայի կանոնները բոլորը պահել եմ, երբեք չեմ հրապարակել, անգամ մեքենաների է, ոչ մի անգամ, բայց ուղղակի սա այլևս անհնար էր, դրա համար ես որ իրավունքը այն ժամանակ էլ ունեի որպես օմբուդսման եւ հիմա էլ արդեն կարծում եմ պետք է որ սա հանրային լայն քննարկման առարկա դառնա։ հետևանք է, ուսում հարցնել, արդյոք միայն այս դեպքում է դեր կարծիքում դասավորվում կառավարության եւ իշխող կառավարության մարդու իրավունքների պաշտպանի գործունեությանը տիրապետելը, որովհետեւ օրինակ մենք հիշում ենք ինչպես ազգային ժողովի պատգամավոր Բաղարշակ Հակոբյանը հաշվի պահանջում ազգային ժողովում ձեռքբերումներին Դակեն բաղում դուք ուղղակի դիտավորություն տեսնում եք այս ամենի մեջ, թե պարզապես իրենք հավատում են, որ դա չտիրապետելու է։ Մարդու իրավունքների պաշտպանից չի կարող որևէ մեկը հաշիվ պահանջել, ուզում հատուկ արձանագրել, եւ երկրորդը, ինչ վերաբերվում է այդ հատուկ արվելուն, թե չէ։ Ակնհայտ է, որ մարդու իրավունքների պաշտպանի հաստատության հետ կապված կան սխալ ընկալումներ, եւ դուք հիշում եք, որ այդ բյուջեի քննարկումները գլխավոր մեխը պատտվում էր ինչու իշխանության ներկայացուցիչ մարմիններին մարդու իրավունքների պաշտպանը չի պաշտպանում։ Եվ ես հատուկ սկզբունք նույնիսկ ստիպված եղա հայտարարել, որ դա գալիս է սահմանադրությունից եւ նույնիսկ սկզբունք մտածեցինք, որ մարդու իրավունքների պաշտպանը պաշտպանում է ոչ թե պետական մարմիններին քաղաքացիներից, այլ հակառակ քաղաքացուն է պաշտպանում պետական մարմիններից։ Եվ դա գալիս է սահմանադրությունից, որովհետև սահմանադրության մեջ հստակ ամրագրված է, որ մարդու իրավունքների պաշտպանը պետական մարմինների խախտումներից, պետական տեղական ինքնակառավարման մարմինների խախտումներից է պաշտպանում քաղաքացու իրավունքը։ Եվ ամրագրված է ոչ թե պաշտոնյայի մարդու իրավունքների պաշտպանի դիմելու իրավունքը, այլ սահմանադրությամբ ամրագրված է յուրաքանչյուր անձ կարող է բացարձակ իրավունք ունի դիմելու մարդու իրավունքների պաշտպանի։ Եվ ամենացածը արդեն կարծում եմ շատ քննարկվել է, իմաց չեմ տեսնում խորանալ այդ խնդրի մեջ, պարզապես նորից եմ ասում, այս նախագծի հետ կապված ես բազմիցս եմ բանավոր քննարկումներում, հեռախոսային խոսակցության միջոցով, չգիտեմ, շատ եմ ներկայացրել, որ այդ թվում ֆինանսների նախարարի հետ անձամբ խոսել է, որ այս խնդիրը կառաջացնի։ Բայց դուք տեսնում եք, որ ես նշեցի, որ այս նախագիծը միայն ֆինանսական տեսանկյունից է, այս փաթեթը եւ մեր նախագիծը միայն ֆինանսական տեսանկյունից է մոտեցումը։ Չկա մարդու իրավունքների տեսանկյունից։ Երկրում ինչ խնդիրների, չէ՞ որ այս նախագիծը ընդունվելու պայմաններում, օրինակ պատկերացրեք, անգամ 5%-ով կրճատում են բյուջեն, անգամ մեր հետ չքննարկելով, ինչ օրենսդրությունը տալու է հնարավորություն, եւ պատկերացրեք
ոնց որ օրինակ այդ 3-8 միլիոնի հետ կապված էր եղել, մի համակարգիչ գնելու համար անգամ մենք ստիպված պետք է կառավարության որոշման հասնեինք։ Կամ ասենք նշանակում է այցերն ենք նվազելու, նշանակում է արագ արձագանքման ծառայությունն է, իսկ հիմա օրինակ մենք Փառք Աստծո ասել ենք նրան, որ 24 ժամ աշխատանքով ընդ որում հատուկ ուզում եմ նշել։ Դու գիտեք, որ օրինակ իրավապահ մարմինները ես հարգանքով եմ վերաբերում իրենց ծառայությանը, բայց իրավապահ մարմինները, դատավորները եւ այլն, անգամ եթե մարզերում աշխատում են, ստանում են վարձահատություններ, բնակարանի համար, բայց մենք չունենք այդ ոչ մի բանը։ Գիշեր 24 ժամ աշխատանք է տարվում։ Միաժամանակ 4 զանգ կարող է մարդու իրավունքների պաշտպանի զանգել։ 4 հոգի միաժամանակ այդպիսի բան շատ նույնիսկ համաշխարհային փորձի մակարդակով մեր ՄԱԿ-ից մի քանի օր առաջ մենք եւս մեկ երկրի հետ ամբողջ աշխարհով, պատկերացնեք ամբողջ աշխարհով, եւս մեկ երկրի հետ մենք ներկայացվել ենք որպես շոուքեյս, այսինքն որպես բացառիկ օրինակ արագ արձագանքման ծառայությունը ինչպես կարելի է աշխատացնել։ Մենք 24 ժամ աշխատում ենք, դուք շատ երկրներ կան ու կարգավիճակ ունեն, ընդհանրապես չունեն էլ սա։ Այսինքն այսպես այս կերպ չունեն մեխանիզմը, հնարավորություն չունեն կարգավիճակ եւ հակառակը ձգտում են բոլորը դրան, որ ստանան այդ կարգավիճակը նաեւ այս կերպ։ Եվ ավելին ասեմ, դրանից այս ամենից բացի նաեւ խնդիրն այն է, որ մեր աշխատակազմի այդ միջազգային փորձ ունենալը կամ գեներացնելը միջազգային փորձ հայտնի է, բացեք բոլոր զեկույցները, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը չկա գրեթե որևէ զեկույց, որպես լավագույն փորձ չբերվի մեր ոլորտներում։ Եվ դուք տեսաք, որ այս վերջի արդյունքներն էր IRI հայտնի կազմակերպության մեր նկատմամբ հանրային վստահությունը որքան բարձր է, իսկ դա չափազանց կարևոր է ինձ համար, որ մեր աշխատակազմի համար, որտեղ մեր աշխատակիցները պարզապես հերոսական ծառայություն են կատարում։ Գիշեր-ցերեկ աշխատել են միշտ 2018 թվականին, 16 թվականին, 20 թվականին։ Եվ ես որպես մարդու իրավունքների պաշտպան չեմ աշխատում ինչ-որ մեկին դուր գալու համար։ Ես կատարում եմ իմ աշխատանքը։ Ես նորից եմ նախկինում եմ ասել, հիմա էլ եմ ասում, ինչի մենք որ 2018 թվականին տենց ակտիվ աշխատում էինք, նախորդ կառավարությանը քննադատում էինք ամենադաժան ձևով այն ժամանակվա, այսպես ասեմ, այն ժամանակվա ինչի երջանիկ էին այն ժամանակ, անգամ հարաբերություններ չկար մարդկային։ Եվ նորից դրա համար, բայց ես ամեն դեպքում այս ամենով հանդերձ ուզում եմ ասել, որ այս նախագիծը կվտանգի մեր անկախությունը եւ նորից այսպես այդ բացասական միտումները կամ այդ կանխավարկածներով չեմ շարժվում։ Ես պարզապես ասում եմ ինչ հետևանքների կհանգեցնի սա։ Եվ նորից եմ ասում, ես հարգանքով եմ վերաբերվում մեր գործընկերներին, իրանք կատարում են իրենց աշխատանքը շատ լավ եւ մեր բոլոր պետական մարմիններում էլ կան արժանապատիվ մարդիկ եւ այլն, բայց մեր մարդու իրավունքների, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատություն ունի, բոլորը պետք է գիտակցեն, որ ունի իր բացառիկ դերը, սա երկրի ժողովրդավարության զարգացման աստիճանը հաստատող հաղթաթուղթ է։ Եվ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի նկատմամբ վերաբերմունքը չպետք է լինի կամ մյուսների նկատմամբ վերաբերմունքը կամ մեր չպետք է լինի ի հաշիվ որևէ մեկ այլի։ Մենք չպետք է երբեք հայտնվենք խտրական վիճակում։ Եթե գնում ենք որևէ մի քայլի, գնում ենք բոլորով, բայց այս կառույցը իր վաստակի ուժով չպետք է այդ վիճակում հայտնվի, ավելին մի անգամ Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպանն էր ճիշտ ասել, որ այս կառույցը պայքարով կայացած կառույց է եւ սխալ է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ նման վերաբերմունքը։ Այո, ցանկացած կրճատում։ Եթե եղան կրճատումներ, ինչի իրական հնարավորություն ամեն դեպքում ոչ մեկ չի կարող դա բացառի, հիմա ինչքան էլ գիտեք ինչ կա, այստեղ մարդկային հարաբերությունների դաշտ երբեք չպետք է տանել։ Մեր գործընկերները երբեմն ես տեսել եմ, ասում են դե հոտ չենք կրճատելու, այդ ուղղակի այդպես հանում ենք, որ եթե պետք գա, մենք նոր քննարկենք կրճատումների հարցը։ Շատ ներողություն, այստեղ անձնական դաշտ չի, սա ինստիտուտ է եւ ինստիտուցիոնալ պաշտոնական հարաբերություններ են, հասկանում եք, այստեղ մարդկանցով մենք չպետք է պայմանավորվենք, այս մարդու հետ հարաբերությունները լավ են, ուրեմն նշանակում է դե լավ, վերացնենք երաշխիքը, ինչ պետք է լինի, որ այդպես եղավ, որ մի համամենք քաղաքացիական համակարգ մտանք, հիմա լուրջ խնդիրներ ունենք, այս 1 տարի է ուժեղ կախվածություն կա, դա էլ մի առանձին թեմա է, ես դիմելու եմ
արդեն ԵԱՀԿ-ին խոսել եմ մեր գործընկերների հետ, որպեսզի փորձաքննության ենթարկել լրացուցիչ այդ ոլորտի օրենսդրությունը։ Այս կարևորագույն նախագծերը պետք է անցնեին հանրային քննարկումներ, պարտադիր էր ուղղակի։ Մարդու իրավունքների պաշտպանից բացի պարտադիր պետք է հանրային քննարկման անցներ նաև կրթության մասին օրենքի փոփոխության առաջարկը, տեղական ինքնակառավարման մասին օրենքի փոփոխության առաջարկը, գիտության եւ գիտատեխնիկական գործունեության մասին, գիտական եւ գիտատեխնիկական գործունեության մասին օրենքի նախագիծը հատկապես սրանք, որովհետեւ նորից եմ ասում, սա ֆինանսական հարցեր չի, այս ֆինանսական հարցերը ուղիղ հանգեցնելու է բովանդակային հարցերի։ Եվ պետք է ցույց տրվեր, որ օրինակ ինչպես է սա անդրադառնալու աշխատանքային իրավունքների վրա, օրինակ ուսուցիչների համար, կրթության իրավունքի վրա ինչպես է անդրադառնալու եւ այլն։ Այստեղ լուրջ մտահոգություններ կան եւ այս մտահոգությունները ներկայացնում եմ ոչ միայն ես, ներկայացրել են նաեւ համապատասխան նախարարությունները դուք կարող եք տեսնել եւ կարող եք տեսնել, որ նրանց բոլոր առարկությունները մերժվել են ֆորմալ հիմքերով։ Եվ այո, սա պետք է անցներ հանրային քննարկում, սա ժողովրդավարական գործընթացի կարևոր մաս էր, այս process-ի, այս նախագծերի ընդունման լեգիտիմացման կարևորագույն գործոն։